Þetta er góðstu degir allir í hargi með nængi voru tjekka og með ekki endri lengi. Ardag enn að þarska dangin þessur er alveg stannum með tjátka báhansvi. Masna getur tónu er darbyrðiði þessur stræðiðni kampanjanir lúbóina. Aðskatóki gari kúnin, el mekanizatórneri, el belaga ústróistvæinu, barður, sárk, amen tjiki. Amen góðstu naga. Rinsjór með hartsofum meðsig góðina okna zellin eða stjánabarnir banain. Ելենք մեր աշխատանքը հոգսը հոգանք, թե չէ ուրուշ տա եղ չէ մենացել մեզի ապրելու։ Ենակ մենացել որ տուն դեղ ձախենք ապրենք կամ գերետիտ վարդ վերցնենք։ Տարի մի արդեն մի քիչ շատ է, որ չենք էր տա Ռուսաստան, այս կորոնավիրուսի պատճառով, բայց համարյա 15 տարի է իրար վերագերտանք Ռուսաստան, ու այսօր գործազրկություն ոչ անասունդը բայենք ոչ մի բան էլի, որ մենակ ես Ռուսաստանը արդագանած աշխատանքի գործն էլի, օրինակ ես ինքս վարորդ եմ։ Ու այսօր տեսնիկը օգնություն կուտամ իմ մարդկանց, որոնք որ գերվիլի գործազուրգ են էլի, բայց մենք այն գործազուրգ եղել, մի անգամը մի անավակ օգնություն տեղնի իրեք 100 լարը վերջ։ Հեջ գոյնը աշխատատեղեր բանան աշխատին։ Մենք հեմ որ գործելի վերաստան իհարկե չենք իրտա այն դանիքը թողնիս։ Մեծ ընտանիք, երկաթիվան ծնող և այս փոքր ժանճապահ սերեխաները թուսելել այդքան շատ հետաքրքիր չեն, բայց իրենց համար գելին, հատուկ որ ուզենք իրենք լավ ապրեն։ Տար, այսիկ տեղն է, ապրես, այս տեղտի կարը տար, ահա, բերու այն տեղտի, այ, ապրես, ահա։